Պարևցես, Արեմադյան Հայաստանի Պետական հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Արեմադյան Հայաստանի Հանրապետության նախագահը, համաձայն Արեմադյան Հայաստանի Հանրապետության նախագահական հրամանակիր թիվ 46-ին, համաձայն Արեմադյան Հայաստանի Հանրապետության սահմանադրության հոդված 69-ին, համաձայն Արեմադյան Հայաստանի Հանրապետության սահմանադրության հոդված 76-ին, աննախագահական տեկնածուկը նշանակել սահմանադրական թատերանի 4 անդամ, իսկ ասկային ժողովին գողմ է, եթե սահմանադրության հոդվածի դվյալ գետով սահմանված ժամկետին մեջ սահմանադրական թատարանի նախակահ չնդրվիր, ան սահմանադրական թատարանի գազմեն գնդրե և գնշանագե սահմանադրական թատարանի նախակահ։ Ըստ հրամանակիրի, բարոն Նիկոս Լիջերոսը նշանակված է Արեմադյան Հայաստանի Հանրապետության սահմանադրական թատարանի նախակահ 1 տարվան ժամկետով։ Բարոն Նիկոս Լիջերոսը պատասխանատուգը լա պատրաստելու նոր սահմանադրական թատարանի ճանապարհային քարտեզը, սկսած ցույն օրեն 30-օրյա ժամկետի մեջ։ Հրամանակիրը կհրապարակվի Արեմադյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական տեղեկագիրով։ Թուրքիա նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը դրաբիզոնի մեջ ունեցած իր ելույթին ժամանակ տեղեկացուցած է, որ Աֆրինի մեջ կշարունակվի ռազմական գործողությունը։ Թուրքիան երբեք բռնակրավող պետություն չի եղել։ Քրդստանի աշխատավորական գուսակցության անդամները, երբ Սինջար գերթային, ասել են, որ Սինջար էլ կմտնենք։ Հիմա այնտեղ էլ գործողությունները սկսած են։ Մենք կպայքարենք ահապեգիչներու թեմ։ Թուրքիա պատմության մեջ արգրավելու և օտար հողեր սեպականացնելու փաստեր չկան, ինչպես շատ պատահած է արևմուտքի պատմություններու պատմության մեջ, նշած է Էրդողանը։ Արեմադյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը, արձագանքելով Թուրքիա նախագահի այդ արարության, հիշեցուցած է, որ 1917 թվականին Թեկտեմբեր 20-ին խորհրդային Ռուսաստանի ժողկոմխորի ընդունված Թուրքա-Հայաստանի Արեմադյան Հայաստանի հռչակագիրով ջանցված է Թուրքա-Հայաստանի հայության ազատ ինքնորոշման իրավունքը ընդհուպ մինչև լիակատար անկախությունը։ Շրնակի մարզի ջիզրե շրջանին մեջ 280 մարդ զոհված է 2015 թվականին հայտարարված բարետային ժամին, որ ավարտված է շրջանի 4 թաղամասերով ոչնչացմամբ։ Ժողովրդներու ժողովրդավար գուսակցության եթեսիո պատգամավոր Դիլեկ Օջալանի գոմե շրջանի մեջ կատարվածներու մասին արդարադատության նախարարության ի պատասխան դրված խորհրդարանական առաջարկին մեջտեղ ելավ, որ այդքան շատ մարդու կյանք խլած իրաթարցություններուն համար թատական գործընթացի ժամանակ միայն մեկ անվտանգության աշխատագիծ կմեղադրվի։ Եթեսիո պատգամավոր Դիլեկ Օջալանը իր ներկայացուցած առաջարկին մեջ ուղեց հետևյալ հարցը. Ջիզրեի փակ հայտարարված ժամանակաշրջանի ընթացքին առնչությամբ արդյոք եղած է հետապնդական ենթարկված անվտանգության աշխատագիծ։ Եթե եղած է, ապա ինչով մեղադրված է։ Այս վերջին օրերուն արդարադատության նախարար Աբդուլհամիդ Գյուլի դված պատասխանի մեջ կսվի. Ջիզրե շրջանի փակ համարված ժամանակահատվածին առնչությամբ հետաքննության համար կա պատասխանատու մեկ անվտանգության աշխատագիծ և հանրային թադը դեռ կշարունակվի։ Այն շրջանի մեջ, ուր հանրային թատ բացված է անվտանգության աշխատողի մտեմ, այդ ավանին մեջ 2015 թվականին հայտարարված և մինչև 2016 թվականի առաջին ամիսները դեված 79 օրվա արգելքին ժամանակ 177 հոգի իրենց նկուղներու մեջ, ընդհանուր 280 մարդ գործընթացած է իր կյանքը, այս անցերեն մեկը նորածին էր, 41-ը երեխա, 22-ն գին։ Կյանքը գործընթացած 20-ն ավելի մարդու ինքնությունը թեփքեն ամիսներ անց թերչ է բարձված։ Արգելքի ժամանակահատվածին հայտնաբերված էր, որ ավանի շենքերուն 2700 հատը ձանր վնասված կամ ալ փլված էր։ Գեներալ քնթապետ Արնոտ Բելդրամը մեզ մեջ հերացած է։ Մարտ 24-ին շաբաթ օր առավոտյան, երբ թեր ժամը 6-ը չգար, երբ ներքին գործոց նախարար Ժերարդ Կոլոմբը հայտարարեց սոսկալի նորությունը։ Հայրենիքի համար զոհված է։ Ֆրանսան երբեք պիտի չմոռնա անոր հերոսությունը, անոր քաջությունն ու անձնազոհությունը։ Նախորդին ոստիկանը թրեփե մեծ վաճառադան մեջ ինքզինք ահապեգիչին առաջարկած էր որպես բադանդ, քանի մի ժամ ետք անոր մահը սուքի մատնեց Ֆրանսան։ Արոտ Բելդրամը հերոսապար ինգավ ասելով զինք պատված է հանրապետության նախագահ Էմանուել Մակրոնը։ Ան արժանի է ամբողջ ասքի, հարկանքի և հիացմունքին, ավել ցուցած է իր հայտարարության մեջ, քանի մի ժամվան ընթացքին քաղաքական թասի մեծ մասն իր հարկանքը մատուցած է այս հերոսին, ֆրանսացի հերոսին։ Նախագահ Արմենակ Աբրահամյանը իր խորին ցավակցությունը կհայտնի գեներալ քնթապետ Արնոտ Բելդրամի ընտանիքին, ոստիկանական գործընկերներուն և բարեկամներուն։
Փորձագետ Տարասովը անդրադարձած է Կատարեն և Թուրքիայեն Ամերիկյան Միացյալ Նահանգների ռազմագայաններուն դուրսբերման խնդիրին։ Իսրայելական դեպեկա ֆայլ գայքը, որ կհամակորձակցի իսրայելական հետախոզության հետ, կհաղորդե, որ Սեուդա Արաբիայի թակարժանք Մուհամմեդ բն Սալամանի Ոշինգտոն կատարած այցի ընթացքին Ամերիկյան Միացյալ Նահանգա Դոնալդ Թրամփի հետ փանակցություններու ժամանակ որոշում կայացուցած է միջին արևելքի մեջ գտնվող ամենամեծ ամերիկյան ռազմակայանը Կատարեն տեղափոխելու համար Սեուդական Արաբիա։ Ավելի շուտ Ոշինգտոնի մեջ Միացյալ Արաբական Էմիրություններու թեսպան Յուսուֆ Ալ Ուդայբան սպիտակ դան առաջարկած էր Քաթարի Ալ Ադիդ ռազմագայանը գիրարել Դոհայի վրա ճնշում գործադրելու քաղաքական գործիք կամ դիտարկելու ռազմագայանը տեղափոխելու հնարավորությունը։ Քաթարը գտնվին Ամերիկյան Միացյալ Նահանգների և ԻԲ-ի Թեմբայքարի միջազգային համակորձակից երկիրներու ավելի քան 11,000 ծինածառայողներ։ Այնտեղ է Ամերիկյան Միացյալ Նահանգների ռազմական խմբավորման կենտրոնական հրամանատարությունը։ Ամերիկյան Միացյալ Նահանգների ռազմաօդային ուժերու համագացված օդային գործողություններու կենտրոնը, որ կվերահսկե Իրաքի, Սուրիո, Աֆղանիստանի և այլ 17 երկիրներու ռազմաօդային թռիչքները։ Փորձագետը նշած է, որ արաբական աշխարհին մեջ բարագադումը նախանշված է, որ կխաթարե հագաիրանական համակորձակիցներու ներուժը։ Բարսից զոցի դարազաշրջանին կցևավորվի պատմության մեջ իր նմանը չունեցող ուժերու հավասարակշռությունը, որ գասկածի դակ պիտի տնե անվտանգության համընդհանուր համագարկի ստեղծման վերաբերյալ արևմուտքի նախկին նախագիծերը։ 5-7-ի 22 մարտ 2018 թվականին Գանի մեջ տեղի ունեցավ մարդիկներու միության և Գանի քաղաքապետ Դավիթ Լիզնարդի հետ ժողովը Վիլա Թումերգի մեջ։ Ժողովի ժամանակ Դավիթ Լիզնարդ շնորհավորեց մարդիկներու առաքելությունն ու Դիգին Ժիզել Ռոժերին, որպես մարդիկներու թրոշագիրներու միության նախակահուհի։ Ներգա էին մեր Արևմտյան Հայաստանի պատգամավորներ Բարոն Վրեժ Աբրահամյանն ու Բարոն Ժան Ղազարոսյանը։ Մարդիկներուն երկար կյանք կմաղթենք։ Մարզիկ և Մարսելցիներու հիշադակի համար վազել միության անդամ Արա Խաչատուրյանի վերաթարցը Նեպալեն։ Նեպալի մեջ տեղի ունեցած երկրաշարժին հետևանքով անհինգ օր ստիպվեր է փանդված մնալ Էվերեստի հյուսիսագոմը չինական ամառային ճամբարին մեջ։ Արա Խաչատուրյանը առաջիկա ամիսներուն պիտի հաղթահարեն նոր մարտահրավերը Մարսելեն վերամիանալու համար Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանին և իր ագունքներուն։ Հայոց դեմ կործածված ցեղասպանության զոհերու հիշադակի 100-ամյակին առիթով Մարսելցին բարձրացած է աշխարհի ամենաբարձր կակաթը։ 2015 թվականի ապրիլին ան իր մարզարշավը սկսած է Էվերեստի վրա։ Աշխարհի դանդիկը բարձրանալը խորհրդանշանական մարտահրավեր էր ձակումով այս հային համար։ Ան ցանկություն ուներ դիեզերական խաղաղության և հիշադակի ուղերձ հղելու, հարգանք մատուցելու համար վերջին 1 տարի ընթացքին կատարված բոլոր ցեղասպանություններու զոհերուն։ Այս անգամ անգը պատրաստվի հաղթահարելու 4550 կիլոմետր հեռավորությունը, որ Մարսելը գպաժնե Երևանեն, Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքեն։ Անոր արշավը պետք է դևե 110 օր, ապրիլ-հուլիս ամիսներու ընթացքին։ Ան պիտի գդրե Բալկաններով Թուրքիա և Արևմտյան Հայաստան, անցնելով 11 երկրե։ Այս մարտահրավերներու միջոցով Արա Խաչատուրյանը գցանկա նպաստել սիրո և խաղաղության արժեքներուն։ Այսօրվա համար այսքանը։ Մնացեք խաղությամբ։